이라기 챔피언 이렇게 라멜리에 몸맨 가로 왔을래 매일 포커 배트춘 스포르툰 무샤마르티스 크사츠 샤흐마톱 샤우나카츠 하마슈카라인 매츠 하이텍 ներկայացնում որպես սպորտային մեծ ազգ սպորտային մեծ պետություն խոնարհվում եմ մեր չեմպիոնին մարզեչին մարշական բոմբոչ անձնակազմին մեր մյուս չեմպիոնին որ իրոք մենք կարողանում ենք մեծ համաշխարհային հարթակների վրա հնչեցնել հայոց օրհներքը, ծածանել հայոց երագույնը։ Արդուր ջան, վստահ եմ, որ սա վերջը չի, 20 թվականի օլիմպիադան կլինի հերթականը, հետո էլի մի հատ, հետո արդեն քո նայ, դու ոնց կորոշես։ Շնորհավորում եմ։ Գերգե քաշնա, դուք ապարեցնելով շնորհավորում ենք եւ մենք փոքրիկ մի Հայաստան, որը քարտեզի վրա չի երևում մեծ քարտեզի, այսօր աշխարհի երկու հատ չեմպիոն տվեց, զարմանալի թող չտվա, աշխարհում շատ երկրներ էին մասնակցում Փարիզում ըմբշամարտի մրցումներին, բայց միայն Հայաստանը կարողացավ ունենալ երկու հատ աշխարհի չեմպիոն։ Շնորհակալ ենք ձեզանից։ Ես շատ ուրախ եմ, միշտ ինձ ասում են, ամենաերջանիկ ծնողն ես, այո, ես ընդունում եմ դա, ես զգում եմ, որ ես շատ երջանիկ մարդ եմ, և այսպիսի ընդունելությունը, որ տեսնում եմ ամեն անգամ մեր մրցումներից գալուց, դիմավորել է մեր քաղաքի այսպիսի Երուսեղ, այսպես սիրել Արթուրին ինձ համար շատ հաճելի է։ Ես անցած անգամ էլ Արթուրին բոլոր չեմպիոններին գնացի դիմավորելու, այսօր էլ եկավ, գազել է քշեց անձամ, մի տաքսի կանացիր, ասի հասցրա հետևից, ասեց որ Արթուրի համար է, ես քեզ ձերի տանում Երևանի հետ եմ բերում, ես ցավը տանեմ այդ տաքսի շոֆերի, Արթուրին հարգեցի ավելի շատ, անպիչապ, որ նա Ռոբերտ Աբաջանի նկարով դուրս եկավ ռինգ և մեզ միավորեց, փառք մեր հայ ազգի բոլոր չեմպիոններին։ Շնորհակալ եմ բոլորիցը, որ այսօր եկաք եւ ինձ դիմավորեցիք, մի օգնության շնորհակալ եմ ու ասեմ, որ ես ձեզանով եմ ուժեմ, շնորհակալ եմ։ Գերեի մեր հայ լեննականի պարզան, Արթուր Ալեքսանդրյան տեսել։ Տեսա՞ք։ Հա՜։
միշտ են իրան կտեսնի, 7 վերջ միշտ է գուկա, թող Հիսուս Քրիստոս միշտ իրան պահաբան։ Այո։ Կասեմ, որ հայոց հերոսներից է Արթուր Ալեքսանյանը, անփոխարինելի, անպարտելի, պարզանքը մեր ազգի, մեր հայության, մեր ժողովրդի, նրան պետք է ձեռքերի վրա պահել, մամբերը։